UNICEF-ը, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը եւ հանրային հեռուստաընկերությունը ներկայացնում են։ Մայրությունը դա մի մեծ պատասխանատվություն է։ Շատ մեծ սիրո հետ զուգահեռ դու պետք է ընկալես, հասկանաս, որ դու ոչ թե բալիկ ես աշխարհ բերում, այն մարդ։ Իրականության մեջ սպասելիքը եւ փաստացին շատ տարբեր էին, պարզապես պատրաստական էի եւ եմ նոր բան փորձառություններ երեխեքի հետ միասին անցկացնելու եւ կարևորը ամեն ինչ թեթեւ եւ հումորով ընդունելու։ Երկրորդ երեխայիս արդեն երբ ունենամ, կփորձեմ ավելի վայելել ու այդ կարճանքներից հա իդեալական լինելու երևի կազատվեմ։ Ու կապչունի ինքը ինչ շորեր կհակնի, ինքը ինչ տակդիր կհակնի կամ ինչ կոշիկ, ավելի կարևորը մամայի այդ իրա շփումը ու սեր զգալը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը, UNICEF-ն ու հանրային հեռուստաընկերությունը համատեղ ներկայացնում են նոր նախագիծ։ Գանանային եթերաշրջանում մենք հանդիպելու ենք ամեն շաբաթ երեխայի առողջության, խնամքի, ներդաշնակ զարգացման վերաբերյալ թեմաներ քննարկելու եւ մեր ծնողավարման փորձը հարստացնելու համար։ Մեր նպատակն է ծնողների փորձով ու մասնագետների խորհրդով հեռուստատիտողին օգտակար մեթոդներ առաջարկել ծնողավարման պատասխանատու գործը ավելի արդյունավետ դարձնելու համար։ Դուք դիտում եք Ծնողական ժողովը։ Այսօր մեր առաջին ծնողական ժողովի թեման է. Մենք երեխա ենք ունենալու։ Բարի օր, սիրելի ծնողներ, շնորհակալություն, որ եկել եք մեր ամենաառաջին ծնողական ժողովին։ Եվ բնական է, մենք սկսում ենք մեր ծնողական քննարկումների շարքը երեխայի սպասման ամենագեղեցիկ շրջանից։ 9 ամիսներ, որոնք նկարագրվում են գրականության մեջ, ֆիլմերում, բայց լի են նաև բարդ պահերով, տարակուսանքներով, ֆիզիկական որոշակի փոփոխություններով, ու բնական է, որ մայրերը, նաև հայրերը անցնում են այս ճանապարհը համատեղ, եւ անկրկնելի է այս ճանապարհը յուրաքանչյուր ծնողի համար, անկրկնելի է նաև հղիությունից հղիություն։ Եկեք սկսենք հենց այն պահից, երբ դուք իմացաք, որ երեխա եք ունենալու։ Ինչպիսի զգացողություններ համակեցին ձեզ, խնդրեմ։ Չորրորդին, առաջին անգամ բոլորը տարբեր էին, բայց բոլոր 4 հղիությունն էլ ես շատ եի ուրախացել ու չի հավատում իմ տեսած տեստին։ Ուզում էի շուտ պապային պատմեի դրա մասին, չնայած հիմա մտածում եմ, որ կան ձևեր սյուրպրիզ անելու տեսքով մատուցելու, ես երբեք չեմ կարողացել սպասեմ ու օրեր հետո կամ հենց մի քանի օր հետո նշած օրը կազմակերպեմ սյուրպրիզ, միանգամից ասել եմ։ Հրաշալի է, Անահիտ, հիմա էլ սպասման մեջ եք արդեն երկրորդ անգամ, ձեր առաջին մտքերն ու զգացողությունները, երբ առաջին անգամ իմացաք, որ մայրանալու եք։ Բավականին էմոցիոնալ, իսկ երկրորդ հղիության ժամանակ կարծես ոչինչ չէր փոխվել։ Էմոցիոնալ առումով այդ ողջ փաթեթը նորից ապրել եմ։ Մեր զրույցի ինչ որ պահից մասնագետը կմիանա մեզ եւ մենք հնարավորություն կունենանք նրա հետ երկխոսելու, մեզ հուզող հարցերը նրան ուղղելու։ Այսօր Սամուելյանների ընտանիքն է մեզ հյուր եկել եւ երկու կողմից էլ կլսենք զգացողությունների մասին։ Ուզում եմ ձեզ հարցնել, երբ Լիլիթը, ձեր տիկինը, առաջին անգամ ձեզ ասաց, որ դուք հայր եք դառնալու, ինչ զգացողություններ համակեցին ձեզ։ Խանդավառություն եւ շատ արագ ուզում էի ծնողներիս պատմեի, որ պապա եմ դառնալու, իրանք էլ պապիկ, տատիկ։ Իրականությամբ շատ երկար ժամանակ միշտ պատկերացրել եմ ոնց կլիներ, ընտանիք ունենամ, երեխա ունենամ, եւ կարող եմ ասել, միգուցե ֆիզիոլոգիապես մարդ փոխվում է, որ հայրա դառնում եւ նույնը բնականաբար ընդդառնում մայր։ Շատ ուրախ էի, մանավանդ հիշում եմ ինչեւ հիմա հիվանդանոցի ծնված օրը եւ ինչեւ հիմա այդ շատ իմ համար ջերմ հիշատակ է։ Ինչն է կարևորել հղիության ընթացքում, նաեւ հղիությանը պատրաստվելու շրջանում ձեր առողջությանը ինչպես եք հետևել։ Խնդրեմ։
Այն գիտակցությունը եւ գիտելիքները, որ պետք է ֆիզիոլոգիապես պատրաստ լինես, այսինքն ուտես շատ միրգ բանջարեղեն, ֆիզիկական ակտիվություն, մաքուր օդ, քուն եւ այլն, այդ ամեն ինչը մեկ կողմ դրած, ինձ թվում է, որ ավելի կարեւոր էր իմ հոգեպես հուզորեն պատրաստական լինելը, որովհետեւ դրա մասին թեպետ շատ չենք խոսում, բայց դա շատ մեծ ահրելի աշխատանք է մամայի համար։ Եվ երբ որ դու գիտակցում ես, որ այս երեխան գալիս է ոչ թե նրա համար, որ ընտանիքը երջանկացնի, որ ինչ որ մարդու տեղ զբաղացնի, ջերմություն բերի, ոչ, այն նրա համար, որ դու իրեն լույս աշխարհ ես բերում, եւ պատասխանատու ես դրա համար, դա շատ ավելի կարմիչսկի ինձ թվում է, իրան ավելի այսպես պատրաստում է սահուն կյանքի, քանց թե երբ որ արդեն իր վրա պատրաստականություն ես դնում ուսերին։ Հողիներին ցուցված է անցնել համապատասխան հետազոտություններ, համապատասխան ժամկետներում, ինձ հետաքրքիր է, քանի որ հիմա այդ ընթացքի մեջ եք, որքանով եք ճշգրիտ կերպով պահում հետազոտությունների այդ շղթան, որը նախատեսվում է հողիների համար։ Բոլոր հղության ժամանակ էլ այցելել եմ, գրանցվել եմ ու ճիշտ ճշգրիտ գնացել եմ, երբ որ ինձ կանչել է բժիշկը, ու ուզում էի ասել, որ էլի առաջի հղության ժամանակ, քանի որ նոր էր իմ համար այդ զգացմունքը, ես ուզում էի հասկանալ, ինչ ես պետք է անեմ, նենց ոնց որ առաջ չէի անում, իսկ հիմա ժամանակի ընթացքում ես հասկացա, որ չէ, ես նույն ձևով կարամ ապրեմ, ու առաջ եթե իմ համար մի քիչ ավելի նման էր ոնց որ հիվանդության, ես ինքս ինձ ասում եմ, հիվանդություն չի, ուղղակի հղի է, ու նույն կյանքի ձևով ես ապրում եմ, նույն սնունդն եմ ուտում, նույն ռեժիմով եմ ապրում։ Ինձ համար այդպես պատասխանատվության մեծ զգացում կա, բեր, որ նախապես հղությունը ևս պետք է պլանավորել, հա, որովհետև անկանխատեսելի կարող է լինել ու բացասական հետևանքներ, հա, լինեն անգամ ընթատում, այնպես որ ճիշտ կլինի նախապես անցնել որոշակի ստուգումներ, այնուհետև պլանավորել հղությունը։ Հղիությունը բնության ամենակատարյալ գործընթացներից մեկն է, մի քիչ միֆականացված, մի քիչ միստիկ գործոնը, քանի որ այստեղ կա, գոյություն ունի, արդյոք ձեզ հայտնի են ինչ-որ այդպիսի միֆեր, գուցե ավանդական մտածելակերպի տարեր, որ լսել եք հղիության մասին։ Հա, ես հիշեցի, որ հղին գործել չի կարելի, թե չէ պորտալարը կփաթաթվի, բայց ես միշտ գործել եմ, իմ սիրած հոբին է, հիմա այն գործում։ Հա, ձեռքերը վեր բարձրացնել չի կարելի, պպզել չի կարելի։ Շատ լավ, մենք ունենք մի տեսանյութ, որտեղ հավաքագրված են ամենատարածված միֆերը հղիության մասին եւ ի հակակշիռ դրանց մասնագետի կարծիքները։ Դիտենք։ Տատիկները մեր կարողանում էին ասել, տղա է, աղջիկ է, կարողանում էին։ Հիմնականում կանայք, ովքեր արդեն մայր են դարձել, իրենք մոտավորապես արդեն կարողանում են այդ գուշակել, էլի։ Բայց չէ, դա սուտ բաները։ Այդ դրանք միֆեր են, կարծում եմ։ Մի քիչ լայն փորիկ է, աղջիկ է։ Չէ, հնարավոր է որոշել սեռը միայն ուլտրաձայնային հետազոտությամբ։ Ինձ թվում է մեծամասնությունը ունենում, հա։ Կարծում եմ այո, կամ շատ հազվադեպ դեպքերում, որ չեն ունենում։ Կարծում եմ, որ հղի կանանց մեծամասնությունը տոքսիկոզ չի ունենում։ Տոքսիկոզ չէ, կարծում եմ։ Ինձ թվում է բոլոր այդ խոսակցությունների մեջ ինչ-որ ճշմարտություն կարող է լինել։ Ոչ, սա միֆ է, ոչ բոլոր հղիներն են տանում նման ծանր հղիություն, իհարկե լինում է եւ հաճախակի է լինում առաջի տրիմեստրում տոքսիկ հղիությունները, բայց ոչ բոլոր կանայք են դա ապրում։ Ոչ, ուղղակի հղիկինը պետք է սնվի ճիշտ, բալանսավորված, այդ դա միֆ է։ Երկուսի համար էլ էս ոդ բանը, այսինքն երկու երկուսի տեղ լիք ուտ է։ Չէ։ Գուցե ոչ միայն երկուսը, այլև 3-ը ու 4-ը։ Բաց հերցակապես միֆ է, կինը պետք է ասնվի իր փոխարեն, երեխային ինչ պետք է ինքը ստանալու է մոր օրգանիզմից։ Հատուկ նյութերով, որոնք քիչ են, այսինքն հիմնականում չեն պարունակում քիմիական նյութեր։ Առանց ամոնիակի ներկերով կարծում եմ այո։ Միանշանակ կարել է ինչ կապ ունի։ Իհարկե կարել է։ Ոչ, ինքս Վարշավիր եմ եւ չեմ ներկում հղի կանանց։
Այստեղ ես կասեի էլի 50-50 է, որովհետև կան որոշակի նյութեր, որոնցով չի կարելի հարդարել մազերը եւ եղունգները, բայց եթե ամոնիակ չպարունակող ներկերի մասն ենք խոսում, իհարկե կարելի է։ Եղունգների հետ կապված ես միայն խորհուրդ եմ տալիս, որ գել լականելուց անպայման կինը կրի դիմակ, որպեսզի չշնչի այդ ամեն ինչը։ Այո, ես անձամբ անցել եմ այդ ամենի միջով։ Հիմա ունեմ։ Իսկ թվում է մեջքի ցավերը ամեն դեպքում լինում են։ Իհարկե, եթե մենք խոսում ենք ինչ-որ սխալ կատարված էպիդուրալ անցկացման մասին, իհարկե կարա ունենա ինչ-որ բարդություններ հետագայում, բայց եթե մենք խոսում ենք նորմալ կատարված ճիշտ էպիդուրալ անցկացման մասին, ոչ մի բարդություններ էլ չեն լինում եւ հետո մեջքի ցավերը կինը չի ունենում, պետք չի դրանից այդքան վախենալ։ Չկա տենց բան։ Դեռ կյանքը նոր է սկսում։ Ցանկության դեպքում 40-ն էլ ուշ չի։ Ինձ թվում է 25 տարեկանից հետո նոր պետք է մտածել երեխա ունենալու մասին։ Չէ, ուշ չի։ Ինձ 30-ը կնոջ համար նորմալ է, դրանից դու արդեն հաստատ ուշ ա։ Ոչ, բացարձակապես միֆ է եւ գնալով կանանց մայրանալու տարիքը մեծանում է։ Իհարկե սա կենսաբանորեն եւ բնության օրենքներով այդքան էլ լավ չի, որովհետեւ ինչքան տարիքը մեծանում է, այդքան կնոջ մոտ եւ երեխայի մոտ բարդությունների հավանականությունը մեծանում է, բայց բժշկությունն էլ է առաջ գնում եւ մենք փորձում ենք անենք ամեն ինչ, որ կինը կարողանա առողջ բալիկ ունենալ ցանկացած տարիքում, երբ ուզում է եւ պատրաստ է։ Միանամ ես մանկաբարձ գինեկոլոգ բժշկական գիտությունների թեկնածու Նորայր Ղուկասյան, համեցեք բժիշկ։ Բարի օր եւ շնորհակալություն, որ եկել եք մեր ծնողական ժողովին։ Մենք շատ հարցեր ունենք։ Ես կսկսեմ, հետո ծնողները վստահ եմ իրենց հետաքրքրող հարցերով ձեզ կդիմեն։ Երբ կինը արդեն հղի է եւ պետք է պաշտոնապես գրանցի իր հղիությունը նաեւ բժշկական համակարգում, երբ պետք է հաշվառման կանգնել եւ այս գործընթացում որն է կարեւոր հաջորդ քայլը հաշվառումից հետո։ Շնորհակալություն հրավերի համար, ողջունում եմ բոլորիդ։ Իհարկե ես շատ ուրախadir հետևում եի ձեր խոսակցություններին, շատ ողջունելի էր։ Ողջունում եմ մայրիկներին, որոնք արդեն 4 բալիկներ ունեն եւ վստահ եմ, որ նրանք կպլանավորեն նաեւ 5-րդը եւ դեմոգրաֆիկ ցուցանիշները ավելի կլավացնեն։ Քանի գնում ավելի ու ավելի ենք սկսում հղիներին շուտ հաշվառում անել եւ առաջին երանցակում արդեն իսկ ցուցված է, երբ կինը գիտի, որ արդեն հղի է եւ ունենանք կանգնի ընտրի բժշկին եւ իր կան բժշկական կենտրոնը եւ ունենա բժշկական հաշվառում։ Կախված թղության ծանության աստիճանից, ցավոք, միշտ չեմ, որ հղիները ունենում են հարթ առանց խնդիրների հարթ թղություն, ուստի եթե կարող եք ցող հիվանդություններն անցուցված է շատ ավելի շուտ հաշվառում է, եթե չկա, գոնե պետք է մինչև 11 շաբաթական հղին արդեն հաշվառված լինի, որովհետև 11-ից 13 շաբաթականում արդեն իսկ նրան սպասում է առաջին երամսյակի սկրինինգը եւ ցավոք ունենում ենք դեպքեր, որ արդեն բաց թողած են իրենք մեզ հասնում, իսկ դրանից հետո արդեն յուրաքանչյուր նորմալ բժշկական կենտրոն ունի առողջ Հետապահության նախարարության կողմից ցուցված հետազոտությունների պլան, որը պարտադիր անցեկացնում եւ հաստում մինչեւ երջանիկ ավարտ։ Որ հետազոտություններից է սկսվում այս ընթացքը եւ ինչպես պահել ճիշտ հերթականությունը։ Կինը հղի անում է, առաջինը պետք է ունենալ հավաստի հետազոտություն, այսինքն մենք ուլտրազայնային հետազոտությամբ փաստում ենք, որ այնտեղ զարգացող արգանդային հղիությունը եւ նրան վերցնում ենք կանանց կոնսուլտացիա։ Այնուհետև ըստ մշակված ուղեցույցի սկսում ենք անալիզներ վերցնել։ Ես ունեմ շատ հետաքրքրասեր հղիներ, որոնք հարցնում են ինչի հենց այդ անալիզները։ Ես իրենց ընդամենը մեկ նախադասության պատասխանում եմ, որ ձեր տարբեր օրգաններից մենք մեսիջներ ենք ստանում, այսինքն ինչպես է ձեր արյունը, ինչպես է մակարդվում ձեր արյունը, ինչ ֆունկցիա ունի երիկամները, լարթը եւ այլն։ Այլ բան է, երբ որ կան ուղեկցող հիվանդություններ, ապա մշտադիտարկման են, այսինքն եթե հղին մեզ դիմել է եւ ունի ուղեկցող հիվանդություն, ասենք շաքարային դիաբետ կամ էպիլեպսիա եւ այլն, ապա դրանք բարձր ռիսկի հղիներ են եւ դրանց վարման ուղեցույցները ավելի բարդ են։
Երկրորդը շատ կարևոր է նաև, որ պետք է առաջին երամսյակում այսօր ժամանակակից տեխնոլոգիաները մեզ ստիպում են, որ յուրաքանչյուր երջանիկ սկիզբ ունենա երջանիկ ավարտ։ Եվ մենք պարտավոր ենք դա փաստել, այսինքն պերինատալ դիագնոստիկան պետք է մեզ օգնի։ Իհարկե, ինչքան էլ նորանոր տեխնոլոգիաները Երևան են գալիս, ապա մեկը նա չի ձգտում 100%-ի, բայց գոնե 95 եւ ավել տոկոսով մենք ասում ենք, որ ներագանդային կյանքում երեխայի վիճակը լավ է։ 13 շաբաթականում ՀՀՀ-ին ապանց է կացնում առաջնային սկրինինգը, բացառում են քրոմոսոմային անոմալիաները։ Այնուհետև երկրորդ սկրինինգ ենք անում, ես ասեմ, որ հղիությունը պետք է լինի մշտադիտարկման։ Նորմալ է, որ յուրաքանչյուր հղի գոնե ամսական մեկայից ունենա, մինչև հղիության 30 շաբաթականը, 30 շաբաթականից հետո ամեն 15 օրը մեկանի կոնսուլտացիա, իսկ 36 շաբաթականից հետո յուրաքանչյուր շաբաթ համարվում է նորմալ, երբ բժիշկը եւ հղին հանդիպում են։ Երկրորդ սկրինինգը դրավում է 22 շաբաթականում, դա ոչ թե ես եմ հորինել կամ որը մեկ այլ մանկաբարձ գինեկոլոգ, այլ 22 շաբաթականում ես ուզում եմ լսեն մեր նորաթուխ հղիները, արվում է նրա համար, որտեվ երեխայի օրգանների վերջնական ձևավորումը, նյարդային խողովակի, գլխուղեղի եւ այլն մանր ստրուկտուրաների ձևավորումը ավարտում հենց 21-22 շաբաթականում, եւ դրա համար մենք երկրորդ սկրինինգը անում ենք այդ շրջանում։ Այնուհետև հղիներ ունենք, որոնց ցուցում ենք դոպլերոգրաֆիկ հետազոտության, 30 շաբաթականից արդեն ես կոչ եմ անում իմ մոտ հաշվառված մայրիկներին, որ անպայման թողնեն աշխատանքը եւ վայելեն հղիությունը եւ դոմինանտին նրանց մոտ շշուտով մայրությունը։ 36 շաբաթականում համարում արդեն կատարում ենք վերջին սոնոգրաֆիկ հետազոտությունը, որպեսզի հասկանանք, թե ինչպիսի դիրքավորում ունի պտուղը ներագանդային կյանքում, որքան են հարպտղային ջրերի քանակը, ենթադրյալքաշը եւ այլն։ Հավատացեք, այս մշակած ուղեցույցը, այս պրոտոկոլը բավականին հաջողված է, եւ զարգացած երկրները այն ընդունել են եւ միաձայն գնում ենք առաջ, եւ բարձությունների տոկոսը, ինչքան էլ ասենք, որ ունենում ենք, չի գերազանցում մինչեւ 3%-ը։ Շատ լավ։ Մայրիկներն ու հայրիկները միշտ բազմաթիվ հարցեր ունեն, որոնք տանջում են նրանց, եւ հիմա ճիշտ պահն է, որպեսի հարցերով ձեզ դիմեն, խնդրեմ։ Տենդենս կա, որ շատ հղիներ ավելի նախ ընտրում են կեսարյան ճանապարով բալիկ ունենալուն, համարելով, որ դա ավելի հեշտ եւ կարճ թեթեւ ճանապար է, կխնդրեի ներկայացնել բնական եւ կեսարյան հատումով երեխաներ ունենալու բարդությունները եւ դժվարությունները։ Բավականին լուրջ հարց է, որը հուզում է ամբողջ աշխարհին, ոչ թե մեր նման փոքր երկրին։ Հիմնականում ինչի արժեվ են կանգնած, մարդիկ շտապում են։ Եվ դա որոշակի առումով կնոջը թվում է, թե դա ինքը բերում է, արագացնում է, եւ այդ սպասելու ժամանակը, որ յուրաքանչյուր առաջնահղի կնոջ համար 24 ժամ է միջին ծննդավերության ժամանակը, իսկ կրկնածին կնոջը համար 12 ժամ, փորձում են շրջանցել։ Բայց այդ շրջանցումը շատ մեծ չարիքներով է լեցուն, որովհետեւ կեսան հատումը ինքը տրավմատիկ վիրատություն է։ Կեսան հատման պատմությունը բավականին երկար է, այն ստեղծվել է կյանքը փրկելու համար, նա արվում է ցուցումով, դա արվում է որպեսի ծնվող երեխայի կյանքը փրկել կամ ծննդաբերող կնոջ կյանքը փրկել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը արդեն 1/4 դարը ասում է, որ կեսան հատման ամենաբարձր ցուցանիշը պետք է լինի մինչև 15%-ը ծննդաբերող կանանց, բայց ես ցավում եմ, մեր երկրում հավատացեք, արդեն գրեթե ամեն երկրորդը ծննդալուց մեկ կեսան հատման։ Ինչպես պայքարել դրա դեմ, պետք է տալ ինֆորմացիա, այո, մենք պետք է բարձրաձայն ասենք, որ կեսան հատումը տրավմատիկ վիրահատություն է լեցուն բարձուններով։ Կեսան հատում տարած կնոջ մոտ հաջորդ ինքնուրույն ծննդաբերելու հավանականությունը որոշակիորեն իջնում է։ Կան շատ կատարված հետազոտություններ, որ կեսան հատումներից հետո 30% կա երկրորդային անպտղություն, որ կեսան հատումներից հետո շատ լինում են կպումային հիվանդություններ։ Ավելի մեծ խնդիրը հարույց դեպքեր ենք ունենում, երբ կեսան հատումից հետո հաջորդ հղության ժամանակ ընկերքը պլացենտացիա է գնում հենց սպիի շրջանում, եւ դա
հղի է շատ լուրջ բարդություններով, նույնիսկ կնոջ կյանքի սպառնացող շատ ծանր վիճակներով։ Մենք մեր հաղորդման շրջանակներում շատ ենք կարևորում հայրերի մասնակցությունը, լսելու նրանց կարծիքը, նրանց փորձը, ու բնականաբար քաջալերելու հայրերի մասնակցությունը երեխայի խնամքին և դաստիարակությանը։ Դուք որպես մանկաբարձ գինեկոլոգ, ինչպես եք վերաբերում հայրերի ներկայությանը ծնարանում։ Միշտ ամուսիններով են գալիս իմ սենյակ, և ես միշտ հարց եմ տալի, ինչքան է ձեր հղիությունը։ Այդ հարցը վերաբերվում է երկուսին, և այդ քանի որ հղիությունը իրենցն է, և իրենք էլ կիսում են, և իրենք էլ պետք է վերջնավայելել, այո։ Ես դեպք չեմ կարող հիշել, որ տղամարդու ներկայությունը բացասական է ազդել, տղամարդը ավելի է օգնել, աջակցել որոշակյորեն, դեպքեր են եղել իհարկե ֆիզիոլոգիական պրոցես, մի փոքր մտածածին ավելի հեշտ են պատկերացրել կամ հակառակը, բայց այնուամենայնիվ տղամարդու ամուսնու ներկայությունը շատ կարևոր է բնական ծննդաբերությանը, շատ դեպքեր ենք ունենում քաջալերում են, դեպքեր եմ ունեցել, որ նախկին հղին եկել ու ասել, ընտանիքս ավելի է ամրացել, և այդ նույնիսկ պորտի կտրելը, հա, պորտալարի կտրելը միշտ ամուսնուն ենք տալի, առաջին հենց իսկ վայելում են, առաջին իսկ վարկյանին տեսնում են։ Արդյոք այդ վերջին հանգրվանին էլ միասին եք ասել, մասնակցել եք։ Այո, այո։ Երկու բառ ձեր հույզերի մասին, հետաքրքիր է։ Իրականության մեջ այդ պահին և ընդհանրապես առաջի պերիոդը ծնտաբերելուց հետո ամուսինը զգում է, ոնց որ ինքը շատ քիչ բան կարա անի, և այդ քիչը աշխատում է իմ դեպքում, և շատերը գիտեմ, որ դենց փորձում ենք մաքսիմալ անել, այդ 5% որ մի բաժակ ջուր կարամ բերեմ կամ չէ, թե չէ մնացած արդեն հիշողության համար, հիշատակի համար, որ ձերքը բռնել և կողքը լինելու համար։ Բայց իրականության մեջ շատ ավելի շատ է, քան մի բաժակ ջուր բերել կամ օգտակար լինելը, որովհետև դու զգում ես մեջքդ ամուր, դու զգում ես, որ դու թեպետ բժիշկների շրջապատում ես և քեզ մասին հոգ տանողների, բայց այս պահի դրությամբ երկուսդ եք, և երրորդն էլ գալիս է ճանապարհին, դա շատ շատ մեծ զգացում է։ Շնորհակալ եմ շատ բժիշկ, որ եկաք այսօր մեր տաղավար, ես պատկերացնում եմ, թե որքան հղիներ են ձեզ հիմա սպասում, և որպես այս հատվածի վերջաբան խնդրում եմ ձեր ընդհանուր ամենատարածված ուղերձը, որով դուք դիմավորում ու ճանապարհում եք ապագա մայրերին։ Առողջություն և հաջողություն եմ մաղթում, բարի ազատում մեր հղիներին, իսկ այն կանանց, ովքեր պլանավորում են հղիություն, ես ուզում եմ ուղղակի ասել, որ հետազոտվեք ու պլանավորեք, առողջ եղեք։ Շնորհակալ ենք շատ ձեր մասնակցության համար։ Առաջարկում եմ դիտել մեր հաջորդ տեսանյութը, որը հենց ծննդաբերության ընթացքի մասին է, բնական թե կեսարյան հատում, դիտենք միասին։ Երբ որ պատկերացնում է, որ կեսարյան պետք կալինի ծննդաբերությունը, չէ ուրախանում այդ մտքից, բայց չէ ուրախանում, ինձ համար դա ինչ-որ մի արհեստական միջամտություն էր, որին զրկելու էր այդ մայրանալու բերկրանքը վայելելու այդ փորձառությունից։ 9 տարի առաջ Գաբրիելայի առաջնեկը պետք է լույս աշխար գար բնական ճանապարով։ Թեև տեսողության խնդրի պատճառով սկզբում կեսարյան հատման բժշկական ցուցում ուներ, սակայն բնական ճանապարով ծննդաբերելու ցանկությամբ Գաբրիելան մեկ անգամ էլ հետազոտվեց ակնաբույժի մոտ և կեսարյանի ցուցումը հերկվեց։ Ամեն ինչ գնում էր իր բնական հումով, ես ծննդաբերում էի բնական, ասում են, որ հեսա մեկ ժամից կծնվի, պլանավորվում էր բնական ծննդաբերություն, բայց ստացվեց, ոնց ստացվեց ու ծնվեց կեսարյան։ Դստեր ծնվելուց հետո երկար ժամանակ Գաբրիելան չէր համակերպվում տեղի ունեցածի հետ։ 3 տարի անց երկրորդ հղիության ժամանակ ամեն ինչ արեց, որպեսզի երեխան ծնվի բնական ճանապարով։ Դա ներքին գիտակցվածություն է, հասկանալ, որ բնական ճանապարով երեխա ունենալը դա առողջություն է, դա ներդրում է կանացի առողջության մեջ։ Վերջին 25 տարիների ընթացքում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը փաստում է, աշխարհում աճում է կեսարյան հատումով ծննդալուծումների թիվը, պատճառները թե օբյեկտիվ են, թե սուբյեկտիվ։ Ամբողջ աշխարհում մեծացել է 35 տարեկանից մեծ կանաց թիվը, որոնք առաջին անգամ պատրաստվում են ծննդաբերել։ Մեծացել է կանաց թիվը, որոնք ունեն սպի արգանդի վրա նախկին կեսարյան հատումից հետո կամ այլ վիրահատություններից հետո։ Այսօր կա միտում, կանաց ցանկանում են
խուսափել ծննդաբերական ցավից եւ դիմել կեսարյան հատման, մտածելով որ դա ավելի անվտանգ, ավելի հեշտ մի միջամտություն է։ Ռիսկեր եւ բարդություններ կարող են լինել երկու դեպքում էլ։ Մասնագետն ընդգծում է, բոլոր դեպքերում կեսարյան հատումը վիրահատություն է եւ պետք է կատարվի միայն բժշկական ցուցմամբ։ Կեսարյան հատումից հետո հնարավոր է ունենալ բնական ճանապարհով ծննդաբերություն։ Դրա համար ուղղակի հարկավոր է հաշվի առնել մի քանի հանգամանքներ։ Նախկին կեսարյան հատման ժամանակ եղել են ցուցումներ, ներկա կեսարյան հատման ժամանակ այդ ցուցումը չկա։ Սպին որքան է լիարժեք, որ երեխայի քաշը չգերազանցի 3500 գրամը, հղության ժամկետը չգերազանցի 40 շաբաթը։ Երկրորդ երեխային բնական ճանապարհով ունենալու համար Գաբրիելային օգնել են նաև յոգայի դասերը։ Տանը կախեցի գամակ, որպեսզի ամեն օր, երբ որ արթնանում եմ, ես մի հատ ձգվեմ, կախվեմ, այսինքն հղի-հղի ես զբաղվում եմ օդային յոգայով։ Ի տարբերություն կեսարյան հատման, բնական ծննդաբերության ժամանակ երեխան անցնելով ծննդաբերական ուղիներով օժտվում է սթրեսի հորմոններով, որոնք էլ օգնում են հետ ծննդյան շրջանում ավելի հեշտ ադապտացվել արգանդից դուրս կյանքին։ Դուք դիտում եք ծնողական ժողովը եւ մեր թեման է մենք երեխա ենք ունենալու։ Այն պահից, երբ երեխան ծնվել է, մեզ համակում են հոգսեր, տագնապներ, կենցաղի փոփոխություն եւ նոր պարտականություններ։ Մենք սովորում ենք նոր բաներ անել մեր կյանքում։ Եվ այդ կարեւոր հմտություններից մեկը ծնողի համար տագդիր փոխելն է կամ տագդիր հագցնելը։ Ձեր երեխաները արդեն բավականին մեծ են, դուք մոռացել եք այդ հմտությունը, բայց հենց այդ իմաստով էլ հետաքրքրություն ու մարտահրավեր կա։ Արդյոք հիմա տարիներ անց կկարողանաք մեր տիկնիկներին տագդիր հագցնել։ Ես խնդրում եմ Լիլիթ եւ Սամուել, մոտեցեք մեր սեղանին, որտեղ ձեզ սպասում են երկու տիկնիկ եւ երկու տագդիր։ Հիմա տեսնենք ինչպես կանեք այս գործընթացը։ Լիլիթը որպես 4 երեխաների մայր բնական է հանում է մատանիները։ Եվ այսպես եթե պատրաստ եք, եկեք սկսենք։ Պատրաստ ենք։ Տեսնենք թե ինչպեսին է ընթացքը։ Իդեպ վերջին անգամ երբ եք տագդիր հագցրել, քանի տարի առաջ։ 1.5 Ըստ ահեմ շատ չեք մոռացել։ Ես արդեն տեսնում եմ, որ Սամուելը իր կյանքում բազմաթիվ անգամներ այս գործողությունն արել է։ Այո։ Եվ եղել է ձեր թիվ 1 օգնականը։ Արդեն վերջացրեցի։ Ահա։ Մենք բոլորս տեսանք իհարկե, որ մայրիկը մի փոքր ավելի արագ արեց, բայց կարևորը արագությունը չէ, կարևորը հմտությունն է եւ պատրաստակամությունը, լինել մոր կողքին, զբաղվել երեխայի խնամքով, նաեւ ամենօրյա ռեժիմով։ Շնորհակալ եմ ձեզ, համեցեք, զբաղեցրեք ձեր տեղերը։ Ձեր օրինակով դուք նաեւ քաջալերում եք մյուս հայրերին, որ ամենապարզ կենցաղային գործերից պետք է լինել մոր կողքին եւ մշտապես աջակցել, օգնել, լինել նաև կենցաղի օգնական ինչ-որ իմաստով։ Սիրելի ծնողներ, մեր հաղորդման այս հատվածում ես պետք է կարճ ժամանակով լքեմ ձեզ, տեղափոխվեմ տաղավարի մյուս հատված, որովհետև խոսելու ենք շատ կարևոր թեմայի մասին՝ հղիների ֆիզիկական ակտիվության եւ առողջության մասին։ Եվ զրույցի համար մեզ կմիանա կանանց եւ հղիների յոգայի մասնագետ Սվետլանա Ավաքյանը, ով նաեւ 3 երեխաների մայր է։ Համեցեք։ Խնդրեմ։ Բարի օր եւ շնորհակալություն, որ եկել եք։ Ողջույնանը ձեզ։ Դուք աշխատում եք ապագա մայրերի հետ, մարզում եք նրանց, ու բնական է, որ շատ կարևոր է հղիների համար ֆիզիկական ակտիվությունը։ Եվս մեկ անգամ բացատրենք, թե երբ հղին կարող է սկսել մարզվել եւ հատկապես ինչն է ցուցված ապագա մայրիկին։ Ընդհանրապես շարժումը կյանք է։ Այսինքն բոլոր դեպքերում հենց նույնիսկ եթե գիտենք, որ հղի ենք, կարևոր է, որ առօրյա մեր կյանքը սկսենք դասավորել համապատասխան այն իրավիճակի կամ այն իրավիճակային փոփոխությունների, որ տվյալ պահին հղիությունը
տվյալ հղին տալիս է, թելադրում է, այո։ Քանի որ հղիներ կան, որ իրենք շատ լավ են զգում նույնիսկ առաջին եռամսյակում եւ հանգիստ կարող են ֆիզիկական տարբեր ծանրաբեռնվածություններ վերցնել, դա չի նշանակում, որ պետք է քաշ բարձրացնեն, իհարկե, սակայն առօրյան իրենց առօրյան ինչպես մինչ հղիությունը եւ տվյալ պահին արդեն հղիության ժամանակ կարող են ուղակի շարունակել։ Եվ եթե ինչ որ ֆիզիկական ակտիվություն կատարել են մինչ այդ, փորձեն ադապտացնել ըստ իրենց զգացողության, սակայն կարևոր է ճիշտ մասնագետի հետ աշխատել, այսինքն այստեղ մասնագետի պրոֆեսիոնալիզմը շատ ոչ թե ողջունելի, այլ պարտադիր է։ Եվ իհարկե խորհուրդ է տրվում այն հղիներին, որոնք մինչ այդ որևիցե ֆիզիկական ակտիվություն չեն կատարել, գոնե 12 շաբաթից սկսած, երբ արդեն հստակ գիտենք, որ հղիությունը պտուղը, հա, լավ ֆիքսված է արգանդի մեջ, պլացենտան համապատասխան դիրքում է, նոր արդեն սկսել ֆիզիկական ակտիվություն կատարել, մոտ 12-16 շաբաթ այդպես։ Իսկ մինչև որ ժամկետն եք խորհուրդ տալիս զբաղվել սպորտով եւ յոգայով մասնավորապես, կա՞ ինչ որ մինչև վերջին օրը։ Մինչև վերջի պահը, իդեպ շատ դեպքեր եմ ունեցել, երբ հղին եկել է դասի, անմիջապես հենց մարզումից հետո, կարծես ասել եմ վերջ, ես գնացի։ Սվետլանա, քանի որ դուք այստեղ եք մեր տաղավարում, ես չեմ կարող բաց թողնել հնարավորությունը եւ պետք է խնդրեմ ձեզ, որպեսզի մեր հղի մայրիկի մասնակցությամբ մի քանի օգտակար վարժություն ցույց տաք, որ կարող է անել յուրաքանչյուր գեղեցիկ սպասման մեջ գտնվող կին։ Սիրով։ Ես խնդրում եմ Անահիտին, որպեսզի մեզ մի անա, քանի որ նաեւ մարզվելու փորձ ունեք, ձեզ համար ամեն ինչ շատ հեշտ կլինի։ Խնդրեմ։ Դե տեղավորվում ենք հարմար, այնպես որ զգաք, որ նաև ծնկների տակն է ապահով եւ շատ հարմար տեղ ունենք նստելու եւ մարզվելու համար, վերցրեք հենց բարձը եւ զգացեք, որ հենց ձեր գոտկային հատվածում է դրված ու ձգտում ենք կրծքավանդակը բացել, իդեպ հենց տվյալ աթոռը բավական հարմար նախատեսված է հղիներին մարզվելու համար, նստում ենք այնպես, Անայի ջան, որ մեր կրծքավանդակը բացենք ու ամբողջ ուշադրությունը բերում ենք մեր ցայլոսկրին եւ կրծոսկրին ու ձգտում ենք ամբողջ ցայլոսկրից կրծոսկր ընկած հատվածը բացել, սակայն համոզված ենք լինում, որ գոտկային հատվածում ավելորդ գոգավորություն չենք ստեղծում, այլ հակառակը, լավ նստում ենք, տեղավորվում ենք եւ պոչուկը հրում ենք բասկաթորին, բազմոցին կամ աթորին, կապչունի, եւ բացում ենք կրծքավանդակը, փորձում ենք շնչել այնպես, որ մինչեւ կրծքավանդակի վերևի հատվածը զգանք, թոքերը իր ամբողջ ծավալով լցնում ենք, պահում ենք կրծքավանդակը բաց ու դանդաղ արտաշնչում ենք ստորին հատվածները զգալով, մասնավորապես կզգաք ներշնչին, ինչպես է որովայնը փորիկը ձեր մի փոքր առաջ գալիս ու կրծքավանդակը վերև է բարձրանում, արտաշունչ սկզբից որովայնը ներս կարծես մի փոքր գնա ներս եւ աճուկային հատվածներում թեթևություն կզգաք եւ արտաշունչին ամենավերջում կրծքավանդակը ներքև։ Այս վարժությունը կարող ենք նաեւ ֆիզիկական ձերքերի ֆիզիկական վարժությունով ամրապնդել, նստած ենք հենց նույն տեղում, մատները հանգուցում ենք կրծքավանդակի առջև, արմունկները իջեցնում ենք ներքև, ներշնչին ձերքերը ձգում ենք առջևում, արտաշնչին ձերքերի ետ, արմունկները ներքև, եւս մեկ ներշունչ, արտաշունչ, դեմքը խաղաղ ենք պահում, ժպտում ենք, ժպիտը հանգստացնում է նաև դեմքի մկանները ու նաև ամբողջ մարմնի մկանները, եւս մեկ ներշունչ, արտաշունչ, նույնը կրկնում ենք 45 աստիճանանկյան տակ, ներշունչ, նայում ենք մատներին, արտաշունչ, ետ, ուսերը ներքև, արմունկները ներքև, հանգստանում ենք, եւս մեկ ներշունչ, արտաշունչ, եւ վերջինը գլխի գագաթով դեպի վեր ենք ձգում, շունչ, արմունկները ուղեցինք, արտաշունչ ներքև, եւս մեկ ներշունչ, արտաշունչ, նման վարժությունները կատարելով ոչ միայն կարգավորում ենք մեր շնչառությունը, սինխրոնացնում ենք շնչառությունը շարժման հետ, այլ նաեւ բեռնաթափում ենք վերևի ավշային հանգույցները, շատ լավ վարժություն է հատկապես առավոտյան կատարելու համար։
Այսօրվա ցնողական ժողովը մոտենում է իր ավարտին եւ մենք փորձեցինք հնարավորինս բազմակողմանի անդրադառնալ հղիության թեմային եւ նախապատրաստել այն մայրիկներին, ովքեր գտնվում են հենց այդ շրջանում։ Շնորհակալ եմ շատ, սիրելի ծնողներ, որ այսօր ձեր թանկ ժամանակից նվիրեցիք մեզ, մեր հաղորդմանը, մեր հեռուստադիտողներին։ Սա մեր առաջին ծնողական ժողովն էր, ու մենք սկսել ենք հղիության թեմաներից։ Մեր հետագա թողարկումներում խոսելու ենք երեխայի կյանքի մյուս փուլերին վերաբերող հաճելի ու բարդ պահերի մասին եւ կիսվելու ենք այս փորձով մեր հեռուստադիտողների հետ։ Շնորհակալություն, որ դիտում էիք ծնողական ժողովը։ Հիշեք, որ սա մի նոր հարթակ է հանրային եթերում, որտեղ ծնողներն ու մասնագետները խոսում են ամենաթանկի երեխաների մասին։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։